Մարտի 12-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած քաղաքացուին հայտնեց, որ մի երիտասարդ գողացել է իր դրամապանակն ու փախել։ Ոստիկանության կենտրոնականի բաժնի քրեական հետախույզները արագ պարզեցին կասկածյալի ինքնությունն ու բնակության հասցեն, բայց մինչ գործը կհասներ բերման ենթարկելուն, նա ինքնակամ ներկայացավ ոստիկանություն։ 25-ամյա Գոր Սարգսյանը կնոջից գումար է խնդրել։ Մինչ կինը փող կհաներ, Գորը ձեռքից խլել էր դրամապանակն ու փախել։ Սա դժոխի բացատրությամբ, իսկ ըստ Գորի Կողոպուտի փաստով քրեական գործ է հարուցվել, քննությունը շարունակվում է։ Ուշադրություն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են ձեռնարկում 2015 թվականի մարտի 4-ին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի մոտ կատարված առանձնապես ծանր հանցագործության համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 եւ 235-րդ հոդվածների հատկանիշներով մեղադրվող 1986 թվականին ծնված Սարգիս Գրիգորյանին, մականունը ծգել, 1984 թվականին ծնված Սարգիս Հախանումյանին, մականունը տլե եւ 1984 թվականին ծնված Վահան Հակոբյանին մականունը գաստիկ հայտնաբերելու ուղղությամբ քաղաքացիներին կոչ են կանում հիշյալ անձանց վերաբերյալ որևէ տեղեկություն ունենալու դեպքում զանգահարել 102 56 12 32 56 48 21 55 31 61 հեռախոսահամարներով կամ դիմել ոստիկանության մոտակա բաժին տեղեկատվություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 12-ից 13-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 10 դեպքից բացահայտվել է 9։ Բացահայտվել է գողության 9, խարդախության 6, յուրացման 2, շորթման և կողոպուտի 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 8-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին աուդիտի վարչությունում ծառայության անցնելու համար հրավիրվում են բարձրագույն տնտեսագիտական կրթությամբ միջև 30 տարեկան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Մասնագիտական աշխատանքային փորձը ցանկալի է, արական սեռի համար բանակում ծառայությունը պարտադիր։ Նշված պահանջներին համապատասխանող անձինք աշխատանքային օրերին կարող են դիմել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին աուդիտի վարչություն ժամը 9:00-ից 18:00, 010-54-69-21 հեռախոսահամար։ Ապրիլի 24-ին հաշված օրեր են մնում։ Անցել է 1 դար, բայց հայ ազգի վերքը չի սպիանում։ Ու եղեռնին նվիրված ամեն միջոցառում, ասես մատուռուն վառվող մի մոմ լինի, զոհվածների հիշատակը ոգեկոչող։ Օրերս հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների շրջանակում ոստիկանության կրթահամալիրի աշխատակիցներն ու ուսանողները հանդիպեցին կոմպոզիտոր, երաժշտագետ, կոմիտասագետ Արթուր Շահնազարյանի հետ։ Կոմպոզիտորը ներկայացրեց կոմիտասի կյանքն ու ստեղծագործությունը, խոսեց նրա անցած ուղու, նրա արվեստի մասին։ Բանախոսը հանդիպման ընթացքում կատարեց նաև կոմիտասի ստեղծագործություններից։ Ներկաները ևս մեկ անգամ շփվեցին հայ մեծագույն երգահանի ժառանգության հետ։